Շա առնվում է Լեռները գիշեր հերոստա սերիալը։ Հերոստա սերիալի ամենաինտրիգային հարցը այժմ այն է, թե ով է սպանել Վիկային։ Ամենահավանական տարբերակը դա Սաշն է, բայց կարծես թե իրադարձությունները այնպես են ընթանում, որ հնարավոր է, որ դա Սաշը չլինի։ Իսկ թե ով կարող է լինել, գուշակելը այժմ դժվար է։ Հերոստա սերիալում երևի թե նոր իրադարձություններ տեղի կունենան, որից հետո էլ կբացահայտվի Վիկայի մահվան առեցվածը։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենի իմանալու համար։